Հայաստանի Հանրապետության տնտեսության զարգացման համար իհարկե կարևորագույն դեր ունի Հանրապետության Հանրապետությունը եւ ինչպես դուք նշեցիք միանգամայն ճշմարտությունը որ ապագայում բրնձի հարցնահանումը լուրջ հեռանկարներ ունի եւ կարող է մոտ ապագայում դառնալ մեր երկրի տնտեսության լոկոմոտիվը հարցս վերաբերում է Քաջարանի բրնձամոլիբդենային կոմբինատին որպես ամենախոշոր հանքարդյունաբերող իմ եւ հանրության մեջ բավականին լուրջ կասկածներ կան որ այդ հիմնարկը աշխատում է ոչ այնպես ինչպես որ սահմանված է օրենքով եւ հանրությունը լուրջ կասկածներ ունի որ մեր ազգային հարստությունը բղինձը եւ մոլիբդենը արտահանվելու ընթացքում արդյունաբերելու ընթացքում զգալի մասը փոշիացվում է, մսխվում է կամ յուրացվում է։ Արդյոք չեք կարծում, պարոն վարչապետ, որ նախքան մեր տնտեսական զարգացման հեռանկարներին անդրադառնալը նախ պետք է հասկանանք, թե ինչ է կատարվում այս հիմնարկում եւ նմանատիպ հիմնարկում, արդյոք երբ է օբյեկտիվորեն աուդիտ արվելու այս հիմնարկները, որպեսզի դետալ առ դետալ հնարավորություն ունենանք ներկայացնել հանրությանը, այս կասկածները փարատվեն, որից հետո հասկանանք, թե զարգացումները ինչ ուղղությամբ ենք տանում։ Այսքան։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, պիտի, քանի որ հարցը բարձրացրեցիք, ես անկեղծ պիտի ասեմ, որ Զանգեզուրի բրնձամոլիբդենային կոմբինատի միջազգային գործընկերների, այսինքն այդ գործում ներգրավված միջազգային գործող անձանց կողմից մենք վերջին շրջանում ստացել ենք որոշակի ահազանգեր, որ այնտեղ կան խնդիրներ եւ նույնիսկ կարող եմ արձանագրել, որ ուղիղ առնչություն ունեցող մարդիկ այդ գործի հետ մեզ ահազանգում են, որ կարող են լինել չարաշահումներ, մեքենայություններ, այդ թվում կապիտալը Հայաստանից դուրս հանելու իմաստով։ Սա ահազանգ է, որը պետք է ստուգվի եւ կարող եմ ասել, որ ինչքան ես տեղյակ եմ, պետական եկամուտների կոմիտեում հարուցված է քրեական գործ։ Իրականացվել են մի շարք հարցումներ եւ այդ հարցումներին պատասխանները սպասում են մեր իրավապահները, բայց ես կուզենայի անդրադառնալ ձեր բարձրացած հարցի քաղաքական կողմին։ Այո, Զանգեզուրի բրնձամոլիբդենային կոմբինատը ազգային հարստություն է, բայց արդյոք այդ ազգային հարստությունը հարստացնում է ազգին, թե այդ ազգային հարստությունը հարստացնում է էլի կներեք արտահայտությանս որոշակի կոռումպացված շրջանակների։ Սա հարց է, որի պատասխանը այո ամենայն մանրամասնությամբ պետք է ստանալ, բայց պետք է ստանալ օրինականության, արդարության, տրամաբանության շրջանակներում։ Եթե այդքան խորացանք, հա, եկեք վերադառնանք 2000 ականներ եւ տեսնենք, թե ինչպես է սեփականաշնորվել Զանգեզուրի բրնձամոլիբդենային կոմբինատը, ինչ գնով է սեփականաշնորվել, ում կողմից է սեփականաշնորվել, ում անուններն են շոշափվում այդ սեփականաշնորման համատեքստում, ովքեր են հետագայում դարձել սեփականատեր, ովքեր են մի մասը այդ սեփականատերերի այսօր, ինչպես են դարձել սեփականատեր, ինչ բիզնես, թե քաղաքական հանգամանքների բերումով, եւ այդ հարցերին իհարկե եւ ինչ գործունեություն են ծավալում այսօր։ Դրանք հարցեր են, որոնց պատասխանը իհարկե հայ ժողովուրդը պիտի ստանա։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Այո, հարցը իրականում շատ մեծ հնչեղություն ունի, հատկապես Սյունիքի մարզում, հատկապես հենց կոմբինատում աշխատողների շրջանում, հենց Քաջարանի բնակության շրջանում, եւ կարծում եմ այս ուղղությամբ միջոցառումները պետք է լինեն շատ գործուն եւ տեսանելի։ Վստահ եմ, որ պետությունը հանրային շահը վերդասելով պետք է ընդունի հետեւյալ սկզբունքը, որ ոչ մի կիլոգրամ, եթե կուզեք, ոչ մի գրամ ազգային հարստություն չպետք է փոշիանա մեր այս սակավ ռեսուրսների երկրում։ Շնորհակալություն։
Այո։ Իհարկե պետք է արձանագրել, որ զան գեզուրի բղնձամորի բնային կոմբինատը նաև մեր երկրի ամենախոշոր հարկատուններից է, բայց սա իրադրությունը չի փոխում։ Իսկ ով ասել, որ ավելի խոշոր պիտի չլնեին այդ հարկերը, կամ ավելի խոշոր չպետք է լինեին այն օգուտները, որ Հայաստանի ժողովուրդը եւ Հայաստանի Հանրապետությունը ստանում են այդ կոմբինատի գործունեությունից։ Ի վերջո, այո, դա ազգային հարստություն է։ Հիշեցնեմ, որ Հայաստանի օրենսդրության համաձայն ազգային ընդերքը պատկանում է ժողովրդին, Հայաստանի Հանրապետությանը։ Եվ այդ ընդերքը տրվում է շահագործման եւ ոչ թե ի սեփականություն։ Շնորհակալություն։